Մեր տեսանյութերում ոչ մեկ անգամ են խոսել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ավիացիան օրեցօր հզորացող և զարգացող զորատեսակներից է։ Ռազմական օտաչուների շարքերը համալրվում են երիտասարդ ու բարիմաս կադրերով։ Այժմ ավիացիոն զորամասում իրականացվում են ուսումնավարժական թռիչքներ։ Իհարկե, այս թռիչքներին նախորդել են տեսական պարապմունքներ, ինչպես նաև պարապմունքներ վարժասարքի օգնությամբ։ Մի քանի տարի առաջ զորամասը ապահովեց վարժասարքով, որը ինչպես օտաչուներին, այնպես էլ հրահանգիչներին նոր հնարավորություններ ընձեռեց ավելի պատրաստված դուրս գալու թռիչքուղի։ Մեր ինքնաթիռները հիմնականում գրոհի չեն, Su-25 տիպի ինքնաթիռներն են։ Դրանք մեկտեղ չենք մոռանում, որ մենք ունենք շատ լավ տեխնիկական անձնակազմ, որը ճիշտ ժամանակին գործում է, վերացնում է բոլոր պրոբլեմները, ցուցալիությունը կախված է նաև իրանցից։ Ու ես վստահ եմ, որ մենք կարող ենք կատարել յուրաքանչյուր մարտական խնդիր յուրաքանչյուր ժամանակին։ Այս ցուցանիշին հասնելու համար կարևոր է յուրաքանչյուր օտաչուի թռիչքների ժամանակը, քանի որ օտաչուն փորձառու է դառնում միայն ու միայն թռիչքի միջոցով։ Հեշտական թռիչքը կատարելիս հրահանգիչները ևս մեկ անգամ հիշեցնում են անվտանգության կանոնների մասին, ինչպես նաև մեր ռելիեֆի առանձնահատկությունների մասին։ Ամեն վարկյան, ամեն պա օդաչուն աշխատում է ինքնի իր վրա, դրանից բացի նաև կատարելագործումը չի գնում մենակ հենց ինքը օդաչուն, գնում է մեր ինստրուկտորների շնորհիվ, քանզի իրանք են մեզ նախապատրաստում, իրենց շնորհիվ մենք ինչ-որ վարություն, նոր վարություն թռչելու առաջ կամ նոր տեխնիկա տեղափոխվելու, իրենք են մեզ սովորեցնում այդ նրբությունները, նյուանսները ինքնաթիռների հետ կապված, նրանց շնորհիվ և մեր աշխատանքի շնորհիվ։ Եվ ոնց ասվում է, քիչ էլ Աստծո կողմից պետք է շնորհ տրվի, քանզի ինքը երկինքի հետ կապված է, պետք է երկինքն էլ ընդունի օդաչուին, եթե երկինքը չընդունեց, ինչքան էլ աշխատես ժանասիրություն չի ընդունում ու վերջ։ Ռազմական ավիացիան ձևավորվեց մեծ դժվարությամբ, սակայն այսօր առաջատար զորատեսակներից է։ Ավելացել է ռազմական օտաչուի պատասխանատու մասնագիտությունն ընտրող երիտասարդների թիվը։ Հավաք սերնդի կողքին այսօր պատրաստվում են գրագետ և հայրենասեր օտաչուներ։ Միանշանակ օրի ավելանում է մարտական ինքնաթիռների դերը, քանզի այն գործողությունը, որոնք պիտի անեն ցամաքային զորքեր, այսինքն մարտական ռեսուրսի հաշվին զուտ իրանք մոտիկանելով տեղը, մենք չէ, մենք միանգամից երկնքից կատարում ենք մեր գործողությունը և հետ ենք վերադառնում։ Տղաները վստահ են, որ առաջիկայում ռազմական ավիացիան հերթական լուրջ հաջողություններն է ունենալու։ Չմոռանանք, որ աշխարհի լավագույն ռազմական ինքնաթիռներից մեկը ստեղծել է մեր հայրենակիցը, և անցած դարի պատերազմներում հայ օտաչուներն աչքի են ընկել իրենց հերոսությամբ։ Ավանդույթը շարունակվում է։